հանրապետության ժողովրդական արտիստ, հայկական բալետի փայլուն ներկայացուցիչներից մեկին, Հովհաննես Դիվանյանին դժվար է տանը գտնել. Նա կամ օպերային թատրոնում է, կամ Երևանի պարարվեստի ուսումնարանում։ Մոտ 40 տարի Հովհաննես Դիվանյանը եղել է Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնի առաջատար մենապարողը, այսօր նա թատրոնի փորձավարն է։ Իսկ պարարվեստի ուսումնարանում նա զբաղեցնում է գեղարվեստական ղեկավարի պաշտոնը։ Չէ, ասի դա ֆանատիզմը, դա արդեն ոնց որ ասա, դրա մասին չենք մտածում, դա արդեն մեր մեջ է։ Եթե նվիրվել ես, որտեղ իրականում գիտես, բայց համոզված եմ, մարդ պետք է մի տեղ աշխատի և կարողանա լիարժեք իր ուժերը և բաները մի տեղ, բայց հիմա այն տեսակ է ստեղծում ոչ թե ինչ-որ քմաճույքի բանը և ուսումնարանում և այստեղ, դա պահանջ է արդեն, որովհետև հիմա մենք մեր վրա է դրված, ասենք թե այդ ծանրությունը, որովհետև վաղը միշտ ասել եմ, մեր երեխաները կվերադառնան և կասեն, ում եք տվել մեր ուսումնարանը, ում եք տվել, մենք գիտենք, չեմ ուզում դրան անդրադառնամ, այն պայքարները, որովհետև առաջինը իրենք մեզ կմեղադրեին, թե ում եք տալիս այս ուսումնարանը, և դրա համար մենք իրավունք չունենք, մենք պետք է պահպանենք, արդեն չես մտածում, իրականում տուն գալիս ես որպես հյուրանոց, հանրակացան գալիս ես քնելու, առավոտյան 7-ին զարթնում ես և գնում ես ուսումնան, հետո օպերային թատրոն նորից ուսումնանը միջև և գալիս ես տուն մի քիչ նստում ես, մի քիչ ասենք թե ինչ-որ ծրագիր կա, բան կա, ինչ-որ պետք է կատարես, առավոտյան նորից պետք է գնաս դասի։ Եվ այն տեսակ է ստացվում, որ հանգստյան օրը ընդհանրապես չկա, երկու շաբթի օպերային թատրոնում է հանգիստը, կիրակի դպրոցում, ասում են ոչ մի օր, որ երկու տեղից էլ ազատ լինես, մեկ-մեկ մտածում ես, ասում ես ավելի դասերից փախնենք մենք երեխաների նման, որ գոնե մի մեկ օր ազատ լինենք։ Հովհաննես Դիվանյանը ծնվել է Ղազախստանի Գուրիև քաղաքում 1961 թվականին, ընտանիքը Դիվանյանների տեղափոխվում է Երևան և Երևանի դպրոցներից մեկում պարարվեստի ուսումնարանի մասնագետները նկատում են փոքրիկ Հովիկին և այդ օրվանից նա դառնում է պարարվեստի ուսումնարանի սանը։ Նրա ուսուցիչն էր տաղանդավոր բալետմայստեր, որը անցել էր Սանկտ Պետերբուրգի բալետային դպրոցը, Սերգեյ Սարկիսյանցը, երևի ուսուցչի տաղանդն էր, որ դրդեց Հովհաննես Դիվանյանին հետագայում զբաղվել նաև մանկավարժական գործունեությամբ։ Սովորելու ժամանակ ընթացքում 64 թվականից մինչև 78 թվականը ունեի այն մանկավարժները, այն դասատուները, որ տվեցին մեր մասնագիտությունը, որոնք սերմանեցին և տվեցին։ Եվ այդ ժամանակ էլ դեռ չէի մտածում, երբ որ ուսումնանը ավարտելուն պես մտածում եմ միայն ասենք թե պարելու համար։ Իսկ հետո մոտ 10 տարի հետո նոր հրավիրեցին ուսումնարան և ասեցին, չէ զուտ փորձես ինչ-որ մանկավարժությամբ զբաղվել։ Եվ 3 տարի ունենք Սերգեյ Կոնստանտինովիչ Սարկիսովը, որը իմ դասատուն է եղել, և նա ասեց, փորձիր, և ես 3 տարի ասիստենտ լինելով, փաստորեն այդ օրվանից 79 թվականից մինչև այսօր օրս ուսումնարանում դասավանդում եմ։
Հովհանես Դիվանյան ունի բազում աշակերտներ։ Նրանք աշխատում են ոչ միայն Երևանի օպերային թատրոնում, այլև Եվրոպայի լավագույն բալետային խմբերում։ Այնպես է պատահել, որ վերջին տարիների շրջանավարտներից լավագույնները մեկնում են Հայաստանից։ Դա և ցավալի է, և ուրախալի է, ցավալի է նրա համար, որ մեր թատրոնը զրկվում է լավագույն բարողներից, ուրախալի է, որ հայկական բալետի համբավը հասնում է մինչև Եվրոպա։ Աշակերտներ, որոնց դասավանդել եմ, հիմա աշխատում են օպերային թատրոնում, և հիմա ունեմ աշակերտներ, որոնք պարարվեստի ուսումնարանում են, բայց այն նաև, որ ասում են, գնում են լավագույններ, և այնտեղ արտասահմանում վատերին չեն վերցնում, լավերն են գնում, բայց և տխուր է դա, տխուր փաստ է, որ այստեղից գնում են, բայց մենք մի ուրախալի փաստ էլ կա, որ նրանք զբաղված են իրենց արվեստով, իրենց ընտրված արվեստով, և մենք էլ այն ինչ որ իրանց տվել ենք, նրանք այդտեղ կարողանում են կիրառել։ Եվ բոլորին, դա լինի Գերմանիայում, դա լինի Շվեյցարիայում, որտեղ նրանց այնտեղ գնահատում են, իսկ ինչի մեզ մոտ չի գնահատում։ Շատ ասենք թե քիչ, այն օր վերջերս ինչ որ մի բան շարժ եղավ, որ այդ երեխաներին սկսեցին ուշադրություն դարձնել, թե բանակի այդ պրոբլեմն է, որ այդ բանակի պրոբլեմը լուծվի, որ ոցյուն բալետի դերասանը ինչ պետք է բանակում բանանի, այդքան մեծ քանակությամբ չենք։ Իհարկե դա բոլորիս համար է ցավ, որովհետև մեր եւ հայտնի դասատուների, մանկավարժների, պարողների երեխաներն են այնտեղ դուրսը, եւ իհարկե դա ցավալի է, իհարկե ցավալի է, որ պետք է հարստացնեն մեր պարարվեստը, ոչ թե գնան արտասահմանում, բայց ուրեմն արդեն պետք է լինի պետական մի քիչ մտածելակերպ, ավելի մտածեն դրա մասին, ստեղծեն պայմաններ, լավ պայմաններ։ Մեր խաղացանկը, ռեպերտուարը, այսպես ասած, շատ քիչ է, շատ քիչ է, որովհետև և նոր ներկայացումների համար, և գումարը պետք, և զգեստի համար, և ձևավորման համար, վերջերս ոնց որ ասել, շատ քիչ է արվում։ Վերականգնվեց, ասենք թե վաղուց գնացող Գայանե բալետը, որտեվ դա Մինասի ձևավորումն էր, փորձեցին ամեն ինչ անել, և այս սղության պատճառով, չգիտեմ, միգուցե մեր նոր ընտրված նախարարությունը դրա մասին կհոգա, դրա մասին ինչ որ մի բան է, որտեվ արվեստի համար արվեստը այն բանը չի, որ ասում են եկամուտ է բերում, հակառակ դա եկամուտը արդեն որ կա, որ իհարկե, և իհարկե մենք ուզում ենք, որ նոր ներկայացումներ լինեն, այդ առումով այն երեխաները, այն արդեն տղաները, որոնք դուրսն են, Եվրոպայում են, կարելի է շատ հեշտությամբ այդ հարցերը լուծել, միշտ ասել եմ և կասեմ, սպորտի մեջ կարելի է ասենք, թե թիմային ինչ-որ բան գնում են ֆուտբոլիստները ուրիշտեղ խաղում են, հավաքականը հավաքվում է Հայաստանում, այդ մի տեսակ, այդ տեսակ մի ինչ-որ մի բան մշակել, որ կարելի է և այստեղ անել, որ նրանք ազատ ելք մուտք ունենան, նրանք իրենց հանգստին, իրանք իրենց արձակուրդին հանգիստ կարող են գալի և այստեղ ներկայացումներ պարել, արվել է շատ քիչ, շատ դժվարությամբ, բայց դա գիտենք, որ մեզ համար և մեր թատրոնի համար, մեր հանդիսատեսի համար դա տոն է, ուրախանում են մենք Շվեյցարիայում և Գերմանիայում, մենք էլ ենք ուզում այդ բանին տեսնենք, որտով այդ նրանք մեր դպրոցի, մեր ուսումնարանի սաներն են, և նրանք պետք է իրենց ոնց որ ասած և իրենց ցանկությունը, մեր հարազատ բեմում այդ ամեն ինչը անեն։ Այդ այդ ցավոք եմ ասում, բայց… Thank you.
պարարվեստի ուսումնարանի երրորդ կուրսի ուսանող էր Հովհաննես Դիվանյանը, երբ նրան հրավիրեցին օպերային թատրոն, եւ այդ օրվանից նա դարձավ բալետային խմբի առաջատար մենապարողը։ Կորդեբալետի, ոնց որ ասում են, վերջի գծից այն ամենաբան կորդեբալետի վերջի գծից, այտենց անցել եմ բոլոր այդ էտապները եւ այդ բոլոր փուլերը անցել եմ եւ ուրախ եմ դրանով։ Ես մտածում եմ, որ բոլորը պետք է անցնեն, ինչքան էլ տաղանդավոր լինեն, այդ փուլը պետք է այն կորդեբալետի, այդ եւ աշխատանքը եւ այդ բանը, որ դա շատ եւ օգտակար է եւ արդեն դու գիտես, եթե դու արցանք դա առաջնորդ ես արդեն, դու պետք է իմանաս այն քո զինվորը ինչով է սնվում եւ ինչ է անում։ Դա 71 թվականներ, ես 19 տարեկան եւ առաջին անգամ այդպիսի անվանի Վանուշ Խանամիրյանից հետո, Վիլեն Գալստյանից հետո ինձ հանձնարարեցին Սպարտակի դերը, դա Եվգենի Չանգայի դեմադրության, եւ 19 տարեկան այդ ժամանակ որ դեմ դուս եկա 3 գործողությամբ հսկայական մի բալետ եւ դու Սպարտակի դերում։ Դե իրականում եմ ասում, ոչինչ չեմ հիշում այդ ներկայացումից, բայց դա հետագայում իհարկե դա արդեն եւ ոնց որ ասած կերպարը քեզ այդ միասին է տարիքային մեծանում, արդեն մտնում է եւ այդ հմտությունը, եւ այդ խոհեմությունը, եւ արդեն կերպարի հասկացողությունը, իսկ առաջինը դա ոնց որ պրեմիերան չհասկացա ինչ կատարվեց։ Եվ իհարկե այ դա առաջինն էր, որը որ այդ մի մեծ մի չգիտեմ այն իմպուլսեր, որը որ այսենց ամբողջ 37 տարի թատրոնից ոչ դուս եմ եկել, ոչ միտեղ ոչ գնացել, 37 տարի այստեղ եմ։ Հովհաննես Դիվանյանի ընտանիքը բալետային ընտանիք է, նրա կինը Ելենա Պավլիդին օպերային թատրոնի առաջատար մենապարուհին է եղել, այսօր նա օպերային թատրոնի փորձավար է, իսկ դուստրը Մարիան բալետային խմբի լավագույն պարուհիներից է։ Մենք միասին ենք Լենայի հետ ավարտել ուսումնարանը, նույն տարին ընդունվել ենք օպերային թատրոն եւ բավականին շատ դերեր իրար հետ ենք կատարել։ Հայրը դերասան էր, նա փաստորեն մեծացել է դերասանական ընտանիքում, այդ ես էի, որ ընդհանրապես ոչ մեկը իմ ընտանիքում ոչ մեկ չի եղել ընդհանրապես մոտ արվեստին, մամուլ մարդիկ են, իսկ Լենան դաստիարակվել եւ մեծացել է այդ ընտանիքում, եւ դրա համար դա այդ միասին են, եւ իրացնողներն են այդ տեսակ դաստիարակում կենցաղում էլ, հա, հոյակապ եւ տանը եւ այդ մաքրասիրությունը, այդ բանը մեկ-մեկ հասցնում է արդեն մանավանդ այսքան չի կարելի արդեն։ Очень хорошо, что есть человек вот рядом, действительно близкий, который тебя понимает, который прекрасно там знаешь, ну, предложим там что-то, ну, нога болит, ну вот ещё какие-то такие эти самые, понимаете? Это, конечно, в этом случае хорошо. А вот если, например, ну, в быту дома, естественно, где-то, может быть, конечно, немножко сложно, потому что, ну, как вам сказать, обязанности женщины все равно остаются, естественно, там что-то по дому сделать и, безусловно, совмещать это, предположим, там, ну, со спектаклями, конечно, немножко сложно. Но если есть какое-то взаимное понимание, любовь,
то, естественно, можно перенести все. Ну, конечно, бывают какие-нибудь там, знаете, такие вот споры, там еще что-то, ну, как в каждой, в общем-то, семье. Вот если он чего-то добивается, то есть если он что-то хочет, он этого добивается. Притом везде, во всем. И с учениками, и когда танцевал, и на сцене. То есть вот если он поставит цель, это действительно вот он это воплощает. Ну, конечно, тут еще сказываются, безусловно, так сказать, там, ну, данные, талант. Потому что иногда можно поставить, например, цель, и просто это, ну, невозможно это выполнить. Ну, вот какое-то упорство, такой вот мужской такой вот характер. Ծնողները դեմ էին, իրանք չէին ուզում, որ ես գնամ իրանց ճանապարով, ոչ թե որ բալետը դա ինչ-որ վատ արվեստ է, հակառակ, ուղղակի իրանք շատ լավ գիտեին իրանց կաշվի վրա, որ դա շատ բարդ արվեստ է ու ահավոր տանջանքներով ես հասնում ինչ-որ բաներին, և իրանք ճիշտ ասած դեմ էին, դա իմ ցանկությունն էր, որտև ես իրոք միշտ ոչ թե ես երազել եմ սովորել բարարվեստի ուսումնարանում, ես միշտ երազել եմ պարել, ես ինձ միշտ փոքր ժամանակ պատկերացնում էի արդեն բեմում, այդ վերջնական կետը, բեմում պարում եմ, ծնողները շատ են օգնում, մի կողմից դա շատ լավ է, որ մի ընտանիքում փաստորեն մենք մի մասնագիտությամբ ենք զբաղվում, դա իհարկե, իրանք պարզ է, իմ փոխարեն չեն պարում, բայց իրանք խորհուրդ են տալիս, ինչ-որ կարողություն տան, կողքից աչքը դա միշտ շատ կարևոր է։ Իմ ծնողները ինձ համար ոչ միայն ծնողներ են, իմ համար համ կոլեգաներ են, համ ընկերներ են, դրա համար, դա կիսվում է իմ մոտ, մի կողմից ծնող, մամա, պապա, և մի կողմից Պավլիդի և Դիվանյան, որը որ կոլեգաներ են, որոնց հետ ես կարող եմ նույնիսկ վիճել։ Իհարկե, իհարկե, դա շատ լավ է, երբ որ ես իմ կարծիքի իրավունք ունեմ, ինձ այդպես են դաստիարակել, փոքր ժամանակից ես միշտ ունեցել եմ իմ կարծիքի իրավունք, ինձ միշտ լսել են, ես իրոք համարում եմ իրանց մեր հայ բալետի աստղերից, դրա համար իրանց հետ դուրս գալ բեմ և մի ներկայացման մեջ խաղալ, դա իհարկե շատ մեծ բան էր, և մի կողմից էլ ես զգում եմ ինչ-որ, ու ոնց կարելի ասել, որ ես մենակ չեմ բեմում, կարող է դա մի քիչ ապսուրդ է, տարօրինակ է հնչում, պարզ է, իրանք ինձ չէին կարա կարող այդ պահին օգնեին, բայց ինչ-որ և շատ, բայց մի կողմից էլ, օրինակ, պապայի հետ պարել շատ դժվար էր, որտև մենք պարել ենք իրա հետ այնպիսի դերեր, որտեղ պետք է ցույց տայինք ինչ-որ սիրային զգացմունքները, ծնողի և երեխայի միջև դա մի քիչ դժվար է, որովհետև մենք պարել ենք ինքը Օթելո, ես Դեզդեմոնա, այդ հարաբերությունները բարդ էր, բայց դու ուղղակի բեմում պետք է չմտածես դրա մասին, որ քո կողքը քո հայրն է, դու ուղղակի պետք է նայես, որ դա Օթելոն է և դու այդ պահին նրան սիրում ես։ Բալետի մենապարողի ստեղծագործական կյանքը շատ կարճ է, 40 տարեկանում նրանք անցնում են կենսաթոշակի, Հովհաննես Դիվանյանը պարեց մինչև 50 տարեկան, և հատկանշանական է այն հանգամանքը, որ վերջին ներկայացումը նա պարեց իր ընտանիքի հետ, դա Պավանա Մավրա բալետային ներկայացումն էր, ուր Օթելլոն Հովհաննես Դիվանյանն էր, Դեզդեմոնան Մարիա Դիվանյանը, իսկ Էմիլիան Ելենա Պավլիդին։ Мы когда танцевали вместе Павану Мавра с семьей, это, в общем-то, конечно, так редкий случай, действительно было какое-то чувство, но я уже не говорю о Диваняне, который с дочерью танцует, это намного. А вот у меня тоже было, понимаете, какое... В общем, это, конечно, очень трудно объяснить, потому что, ну, понятно, собираешься на спектакль, какое-то есть волнение, то есть должна сама собраться, думаешь о себе, а тут еще все где-то так, это самое, и думаешь, что, потому что тут, это тут твоя дочь, как она станцует? Павана Мавра, да, Отелло Иване, да, Чорсоки из Багласнерка, это Мамеч, да, Хенри Пёрсели, Хосели Муни Бемадрюцюнер, Чорсоку Хамаш, я да, это Нерка, это Мамеч, Хасоменк Ерекес, դուստրս դա Դեզդեմոնաներ, կինս դա Էմիլյան և ես Օթելլո։ Եվ այդ անը, որտև դա այո է դա 50 ամյակիս էր, այն ժամանակ թատրոնը
բանի վերանորոգման մեջ էր, մենք մեր ուսումնարանի բեմում դա Թերեզա Գրիգորյանն էր եւ Վիլեն Գալստյանը, Նորայ Մեհրաբյան, ասեցին 51-ը պետք է կատարենք, բայց ոչ թե նստենք սեղանը եւ կատարենք, դու պետք է բեմում այդ բանը պարես։ Եւ փաստորեն որտեղ ասում են, որ 50 տարեկան արդեն չի ասել անպայման պարտադիր կերպով դու պետք է անես, եւ եկան ասեցին՝ լավ է, բանը մեջ էս վիճակի մեջ էս, այնպես որ կարող ես շարունակել, ասի հիմա նորից պետք է ասես։